Հայաստանն առաջին անգամ հաղթել է Եվրամիության ամենախոշոր Horizon 2020 հետազոտական ծրագրում։ Նախատեսվում է բացել Co-Brain կենտրոն, որը կզբաղվի քրոնիկ նեյրոդեգեներատիվ հիվանդությունների տրանսլյացիոն հետազոտություններով։ Ներդրումը մարդկային կապիտալի զարգացման մեջ այն է որակյալ կրթություն և առողջապահական ծառայություններ, հանգեցնելու է մարդու կյանքի որակի էական բարելավման։ Horizon 2020-ի մրցութային փուլում միջազգային փորձագետները Co-Brain նախագծին տվել են հնարավոր առավելագույն 96.6% միավոր։ Այս ծրագրի իրագործումը թույլ կտա ստեղծել մի կենտրոն, որը արդեն ամենաբարձր մակարդակով կարող է ներկայանալ ուրեմն եվրոպացի, արևմտյան և համաշխարհային գիտական կենտրոններին և նոր համագործակցություններ առաջարկել։ Կենտրոնը կգործի Երևանի բժշկական համալսարանում, ծրագրի 432 մասնակիցներից հենց բժշկական համալսարանն է հաղթել։ Ռեկտորի խոսքով կենտրոնի շնորհիվ հնարավոր կլինի կանխել ուղեղի քրոնիկ հիվանդությունները։ Մենք կոլաբորացիոն ուրեմն գործընկերային հարաբերություններ ենք ունենալու եվրոպական մի քանի համալսարանների հետ, բայց այս տարի նաև 8 ծրագրեր ենք կարողացել բերել բժշկական համալսարան, որից հաջորդը համաշխարհային բանկի ծրագիրը, արդեն իսկ նաև ամբողջ ինֆրաստրուկտուրան ապահովելու այս ծրագրի։ Բժշկական համալսարանը կգործակցի Գերմանիայի և Շվեդիայի համալսարանների հետ։ Կենտրոնը կստեղծվի 1 տարվա ընթացքում։ Horizon 2020-ը կտրամադրի $1 միլիոն 3 տարվա համար։ Վիտալի Գրիգորյան, Վանավակյան, ժամը լրտվական։